Ողջույն սիրելի հայրենակիցներ, Հայք News լրատվականն է ուղիղ եթերում։ Ես հրավիրել եմ հարցազրույցի Հայաքվե վարչության անդամ պատմական գիտությունների թեկնածու Արմեն Մանվելյանին։ Շնորհակալ եմ, պարոն Մանվելյան։ Ես եմ շնորհակալ։ Մենք հիմա ուղիղ եթերում ենք եւ հատուկ այս ձևաչափով ես այս պահին մտնում եթեր, որովհետեւ ամեն պահի կարող է որոշակի իրավիճակ փոխվել, գուցեև չփոխվել, հիմա դուք կասեք այդ մասին։ Խոսքս Գյումրիում ընթացող զարգացումների մասին է, որովհետեւ կարծես բոլորիս ուշադրությունը այս պահին սևեռված է նրան, թե ինչ հայտարարությամբ հանդես կգա ի վերջո Մարտուն Գրիգորյանը, բայց նախ սկսենք հետևյալից։ Մարտի 30-ին եւ Փարաքարի համայնքներում, եթե չեմ սխալվում, 9, հա, Փարաքար համայնքի 9 այդ խոշորացված այդ համայնքի տարբեր, հա, այդ 9 գյուղերում 16 ընտրատեղամաս։ Այո, 16 ընտրատեղամասում թիմ ընտրություններ էին, զուգահեռաբար ընտրություններ էին մեր երկրորդ քաղաքում Գյումրիում, հիմնական ուշադրությունը հասկանալի է Գյումրիի վրա էր եւ հիմա զարգացումներն են հիմնականում Գյումրիի շուրջ է, բայց քանի որ դուք դիտորդական ձեր գործունեությունը իրականացրել եք մասնավորաբար հենց Փարաքարում եւ իդեպ այո շեշտեմ նաև հիշեցնեմ մեր հեռուստադիտողներին, որ դուք այնտեղ շատ կարևոր դերակատարում եք ստանձնել դիտորդական աշխատանք Հայաքվեի շրջանակներում։ Նախ ձեր գնահատականը եկեք սկսենք նախ Փարաքարում ինչ ունեցանք։ Փարաքարում փաստորեն միանշանակ պարտվեց ՔՊ-ի, ջախջախվեց կարելի է ասել ՔՊ-ի թեկնածուն եւ հաղթանակը միասնություն այդ հա ընդդիմադիր դաշինքի Վալոդիա Գրիգորյանին էր։ Խնդրեմ, ինչ պատկեր ունեցանք, ինչ իրավիճակ եղավ այնտեղ, ինչպես եղավ, որ հաջողվեց ընդդիմության հաղթանակը։ Որպես դիտորդ ես փորձեմ հարցը դիտորդի տեսանկյունից, քանի որ դիտորդական առաքելության մեջ են եւ այն դեռ չի ավարտվել, քանզի մինչեւ ընտրական գործընթացը վերջնական չի ավարտվել, որտեղ հենց հիմա եւ Փարաքարում եւ Գյումրիում ընթանում է վերահաշվարկ մի քանի ընտրատեղամասերի, որի ներկային մեր դիտորդները, այս առումով ուզում հատուկ շեշտեմ, որ Սա շատ կարևոր է դիտորդական առաքելությունը եւ դիտորդների վերահսկողությունը ընտրական գործընթացի վրա գերկարևոր է, քանի որ ցանկացած կողմ կարող է փորձել ընտրախախտումներ անել, բայց հանրահայտության նշենք, որ սա հատկապես հնարավորություն է տալիս մեծ իշխող քաղաքական ուժին այդ ընտրախախտումները իրականացնել։ Հատկապես Փարաքարում նկատել էր իշխանական, ասենք ասեմ, ռեսուրսի օգտագործման փորձ, որ իրանք ակտիվ կերպով իրականացնում էին, եւ այդ ռեսուրսի իշխանական ռեսուրսը ամեն կերպ իր կողմնակիցներին, իր աշխատակիցներին, անց ծանոթներին եւ այլն փորձում էր բերել, օգտագործել, որպեսզի հնարավոր չէ։ Ու սա ոչ միայն Փարաքարն է, սա նաեւ Գյումրիում էր նկատվում։ Առավել ցայտուն, այո։ Առավել ցայտուն Գյումրիում էր, բայց այդ երևույթը, այդ իշխանական ռեսուրսի չարաշահման երևույթը ընդգծված կերպով կար նաեւ Փարաքարում։ Իդեպ ասեմ, վաղը մենք ավելի մանրամասը կներկայացնենք դիտորդական առաքելության եւ այն խնդրահարույց դեպքերը եւ իրադարձությունները եղել են։ Բայց հիմա գոնե որոշակի առումով ասեմ, մի քանի խնդիրներ կային, որոնք տեսանք, դա առաջին ինչպես նշեցի իշխանական։ Նայեք, դիտորդական առաքելությունը ինքը չի սկսում միայն հենց ընտրություններով, ինքը սկսում է հենց երբ որ սկսում են նախընտրական գործընթացը։ Եվ արդեն նախընտրական գործընթացի ժամանակ նկատել էր այդ իշխանական ռեսուրսի չարաշահումը։ Նկատել էր, որ ասենք թե նրանք փորձում էին օրինակի համար համայնքային կայքեջի վրա դնել գովազդներ գործող համայնքի ղեկավարի պաշտոնակատերի, որ իրավունքը չունեն, որովհետև համայնքային կայքը դա ասենք պետական տարածք է եւ համատաբար պետք է չեզոքել։ Այդ հանդիպումները, որ նրանք կազմակերպում էին, մասնակցում էին նաև տարբեր վարչական տարածքների պետական աշխատողներով ղեկավարներ, որը նույնպես պետական չարաշահման փորձեր փորձում են խոչընդոտել իրենց մրցակիցների հավաքների կազմակերպման իրավունքը, տենց դեպքեր են արձանագրել, եւ որ բերել էին մեքենաներ էին կայանել այն տեղերում, որտեղ պետք է հավաքը կայանար, այսինքն նմանատիպ երևույթներ սկսվել են դեռ նախընտրական շրջանում։ Բուն ընտրությունների օրը մի շարք չարաշահումներ են նկատել, դա իհարկե ուղղորդումներ ամենամեծ չարաշահումը, որ նկատում են, որ կային մարդիկ խմբեր, որոնք փորձում են ուղղորդել այս կամ այն ընտրողին, ովքեր գալիս են մեր կողմից փորձ արվել դա կանխել։ Երբ որ այդ շատ դեպքեր մենք դա նկարահանել ենք, հանձնել ենք ոստիկանությանը, պահանջել որպեսզի հեռացնեն բոլոր նրանց մեքենաները, կայանած օրինակ մոտիկ եթե մեքենաներ կան։ Մի քանի խախտումներ կային, հատկապես sense աչքի ընկնող։ Դա առաջին հերթին այդ գովազդային պաստառների տեղադրումն էր հենց ընտրական տեղամասերին մոտ։
մենք մի քանի անգամ զգուշացրեցինք, որպեսզի հեռացնեն, բայց ցավոք սրտի նորից այդ համայնքի ղեկավարությունը պետք է կազմակերպել այն գովազդները, որոնք ընտրատեղամասից 50 մետրից ավելի մոտ են գտնվում, նրանք բոլորը պետք է հեռացվեն, ինչի չէր արվել։ Մի յուրահատուկ sense ասեմ չարաշահում կար, որը հատկապես էլի նկատել էր այդ օրերին, աննախադեպ շատացել են այն մարդիկ ընտրությունների եկող, որոնք ի վիճակի չէին իրենց ասելով ինքնուրույն այդ ընտրությունը կատարել, այլ պետք է ինչ-որ մեկը իրենց ուղեկցեր։ Այս երևույթը միշտ էլ եղել է, բայց այս ընտրությունում իդեպ ասեմ թե Փարաքարում, թե հետագայում Գյումրիում էլ մենք մեր ընկերները ասեն, որ նույն երևույթը կար, դա կրում էր զանգվածային բնույթ։ Այսինքն այդ պատրվակով երևի մոտեցել եւ ուղղորդել են կոնկրետ ում ընտրել։ Այսինքն մարդիկ գալիս են ինչ-որ երկրորդի հետ, ասում են, որ ես դժվանում եմ ընտրել, ինձ պետք է ուղեկցող։ Ասենք օրինակ ես էլ նկատեցի Փարաքարում։ Այս երևույթը շատ էր։ Այսինքն միշտ էլ լինում է այդ երևույթը, բայց այս անգամ հատկապես շատ էր ու սա նկատել էր, որ նորից որոշակիորեն ուղղորդվում էր որոշակի մարդկանց կողմից, որոնք ըստ մեզ ունեցած լուրերին կապված էին գործող իշխանությունների հետ։ Պարոն Մամիրյան, երկու դիտարկում ինքս անեմ, որովհետև ես գտնվում եի հենց այդ պահին ընտրությունների ընթացքում Փարաքարում։ Նախ նույն տարօրինակորեն շատ աճել էին ցուցակներում մարդկանց անունների բացակայությունը։ Մարդը տարից ցույց է տալիս իր անձնագիրը, ինքս անձամբ տեսել եմ, 2-3 հոգու անձամբ ինքս եմ տեսել եւ ասացին, որ սա եւս համատարած բնույթ է կրում։ Մերձավանի բնակիչ է, գրված է կնիքը խփված անձնագրում, ասում են, չէ, դու չպիտի ընտրես, անունը չկա։ Այս մարդը այսպես բարկացած, շատերը բարկացած հեռանում էին, ոմանք ասում էին, դե էլ չենք գա, մյուսներն ասում են, չէ, պայքարելու եմ մինչև վերջ իմ քվեն արտահայտելու համար։ Հիմա այս երևույթի ականատեսը դուք եղաք, ցուցակներից ինչ էին մարդկանց արձանագրություններ ունենք, դուրս մնացել, հա։ Մենք մի քանի նմանատիպ արձանագրություններ ունենք, իդեպ ասեմ, երբ որ ցուցակները դրվում են, մենք միշտ հորդորում ենք մարդկանց գնալ եւ նախորոք այդ ցուցակները ծանոթանալ։ Դե կարծում եմ մի փոքր անտարբերություն կա մեր հասարակության մեջ։ Եմ դա այդ վերահսկողությունը պետք է, բայց կարելի է դա վերահսկել նաև էլեկտրոնային տարբերակով, դա նույնպես հնարավոր է։ Նորից մենք բոլորին կոչ ենք անում անպայման գնալ եւ այդ վերահսկողություն տեսնել իրենց ձայնը կա։ Նրանք ովքեր չունեն, մենք հորդորում ենք դատական կարգով, դա հնարավոր է, այդ օրը դատական կարգով շատ արագ մեջ բայց քաշքշուկ չի ստեղծվել, արագ հնարավոր է եղել։ Դա դատարները այդ օրը աշխատում են եւ իրենք կարողանում են վերականգնել։ Բաժիններն էլ էին աշխատում։ Ասում են գնացեք բաժիններ։ Եվ դա շատ արագ հնարավոր է վերականգնել։ Սա անփութության ավելի շատ հետևանք է։ Միտում չեք տեսնում ցուցակները։ Ես կարծում եմ չէ, որտեղ այդ ցուցակները մի քանի անգամ վերահսկում են, մի քանի անգամ ստուգում են, ընդդիմությունը այդ ընթացքում պետք է շատ ակտիվ աշխատի, հատկապես հանձնաժողովի, ասենց ասեմ, ընդդիմադիր անդամները պետք է ցուցակները ստուգեն մի քանի անգամ, որպեսզի այդ բանը։ Ես մի քանի անգամ մասնակցել եմ որպես դիտոր եւ Երևանի ընտրությունների եւ այս երևույթը միշտ էլ եղել է ցավոք սրտի։ Դե դա բնականաբար բոլոր երևույթներն էլ կան եւ լինելու են, խնդիրը հետեւյալն է, այդ երևույթները որքանով են անդրադառնալու ընտրության արդյունքի վրա։ Եթե դրանք թվով շատ են եւ այսինքն բնականաբար, ինչպես դուք ասացիք, օրինակ ուղղորդողներ, հա, հետները գալիս են ուղղորդում են, դա եթե դուք նկատել եք արդեն քանակապես աճ, կնշանակի տնտեսական ազդեցություն է ունենալու։ Սա միանշանակ քանակական աճ էր տվել, իդեպ այդ երևույթը կար նաեւ Գյումրիում, որ massայաբար մարդիկ էին գալիս եւ ասում են, որ իրենք ի վիճակի չեն ինքնուրույն ընտրել, պետք է գալիս են ուղեկցողի հետ եւ խնդրում են թույլ տալ ուղեկցողի հետ։ Օրենքը դա չի արգելում, ասենց ասեմ, օրենքի սահմաններում։ Մի քանի անգամ նկատել ենք, որ փորձ է արվել նկարել իրենց ընտրական այդ քվեաթերթիկները, սա արդեն օրենքով արգելված է եւ ոչ ոք իրավունք չունի։ Ամեն դեպքում մեր կողմից, գոնե մեր դիտորդական առաքելության հայակվեի կողմից փորձ արեց վերահսկողություն իրականացնել։ Ու կարծում եմ արդյունքները, որ մենք այսօր ունենք թե Փարաքարում, թե Գյումրիում, սա նաեւ դիտորդական ակտիվ ու շատ կոշտ աշխատանքի արդյունք է, որտեղ մենք իսկապես մեր նպատակը է, որպեսզի մարդիկ են քվեն, որ ենք տալիս են, ասենց ազնվորեն տեղ հասնեն։ Այո, իդեպ ուզում եմ նաև հավելել մեր լրագրողների ակտիվ աշխատանքը, մասնավորաբար Գյումրիում ես առիթ ունեցել եմ արդեն Facebook-յան գրառումով արտահայտելու, հիմա էլ եթերով եմ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ գործընկերներին, որովհետև նրանց շատ ակտիվ աշխատանքը շատ հարցերում ուղղակի այսպես կապել էր իշխանության ձեռքերը եւ որոշ
իշխանավորների դեմքը, այսպես ջրի երես հանեց, իհարկե մենք շատ լավ գիտեինք, բայց շատ հետաքրքիր եւ ցավալի նաեւ այդ առումով փաստերի ականատես եղանք շնորհիվ մեր լրագրողների։ Հիմա ես կուզեմ անդրադառնալ եւս երկու խախտումների խմբերով բերել, օրինակ ինքս այնտեղ ներկայի, այդտեղ վստահված անձանցից մեկն էլ ընդ որում Հայաքվեի դիտորդներից մեկն էր, հենց Փարաքարուի համայնքներից մեկում ինձ ասաց, որ գալիս էին ավտոբուսներով, մեքենաներով, խմբերով բերում էին ինչ-որ մի երիտասարդ տղա, բերում էր մի քանի մարդկանց, 5 հոգի, 10 հոգի, 15 հոգի, իրենց ուղղորդում էր եւ գնում։ Այդ մասին ես ինքս իդեպ մոտեցա տեղում ոստիկաններին հասացի, չէ, այդպիսի բան ասեցին չի եղել, բայց ձեր դիտորդը ասաց, որ այդտեղ ապարատներ կան, նկարանող սարքեր կան եւ անպայման այդ քվեարկության հետ ընթացքում անպայման իրենք այդ թեմային խնդրին անդրադառնալու են։ Դուք ունեք այս հարցի հետ կապված տեղեկատվություն։ Մենք մի քանի այդպես դեպք արձանագրել ենք այդպես եւ դիմել ենք ոստիկանությանը, եւ որ նկատել ենք, որ կա մեքենա, որը գալիս է, կանգնում է, հատուկ ոնց որ ուղեկցող լինի եւ փորձում են ազդել մարդկանց վրա, այդ մեքենայով տանում բերում։ Մի դեպք է եղել, երբ որ նկատել ենք, որ նույն մարդը փորձել է երկու տարբեր մարդկանց բերի եւ օգնի, թե սա մեր դիտորդների կողմից կանխվել է։ Մի դեպքում այդ մեքենաների դեպքում մենք դիմել ենք ոստիկանությանը, սա էլ ասեմ, որ ոստիկանությունը եկել այդ մեքենան տարել է։ Չգիտեմ ուր է տարել, բայց ամեն դեպքում այդ տարածքից տարել են հենց մեր դիտորդի պահանջից հետո։ Արդյունավետ է եղել։ Միանշանակ, նայեք, ես չեմ կարող ասել, որ ինքը 100%-անոց արդյունք եղել, բայց այն փաստը, որ եղել է վերահսկողություն, այն փաստը, որ Հայաքիմը պես դիտորդական առաքելություն, ասենք իր առաքելությունը իսկապես կատարել է, սա շատ կարևոր է, որտեվ համոզված եմ, եթե չլներ այս գործընթացը, մենք շատ հնարավոր լրիվ արդյունքներ ունենանք։ Այո, միանշանակ դիտորդների ներկայությունը եւ այսքան ուշով հետեւելը անշուշտ տվեց իր դրական արդյունքը։ Սա էլ ուզում հատուկ շեշտեմ, որ օրինակ եմանից Փարաքարի դեպքում մենք փորձել ենք ամենտեղ ունենալ երկու դիտորդ։ Օրենքը թույլ է տալիս, եթե դու դաշինքով ես ներկայացրել, իսկ Հայաքվեն դա երկու ՀԿ-ների միավորում էր տվյալ դեպքում, եւ մենք երկու դիտորդով վերահսկել ենք այն տարածքները, որտեղ որ մենք գտել ենք խնդրահարույցը եւ այս հանգամանքն է եւս կատարել իր դերը։ Շատ կարեւոր նաեւ եւս մի բան, որ մենք մեր դիտորդներին նախորդ պատրաստել ենք։ Մենք որոշակի դասընթացներ ենք անցկացրել, դիտորդները մեր մոտ սերտիֆիկատներ են ստացել, ու այդ սերտիֆիկատների հիման վրա ովքեր լավագույններ են եղել, մենք հետագայում ընդգրկեցինք մեր այս դիտորդական առաքելության մեջ, ու ասեմ, որպես կանոն նրանք շատ լավ աշխատանք ցույց տվեցին, որտեղ իրանք նախ տիրապետում են օրենքին, շատ լավ գիտեն իրենց իրավունքները, շատ լավ գիտեն, թե որ դեպքում են խախտումներ, որ դեպքում կասկածելի դեպքեր, բացի նրանից, որ իրանք նկատում են, նաև գոյություն մատյան, որ արձանագրություններ, որտեղ նաև մեր դիտորդները բոլոր են խախտումները, որ եղել են, օրենքի համաձայն արձանագրել են։ Շատ լավ, պարոն Մամելյան, հետաքրքիր է հետևյալ երևույթի ականատեսը եղել եք դուք, թե ոչ, որովհետև ինձ այսպիսի մի միտք ասացին, եթե չեմ սխալվում, դարձյալ Հայաքվեի դիտորդներից մեկը ասեց կարծես ամեն ինչ, ավելի ճիշտ ընդդիմության վստահված անձանցից մեկը ասաց, ասում է տպավորությունն այնպիսին է, որ ԿՊ-ն նախապես այնքան ակտիվ աշխատանք է արել ամեն մեկի հետ, ինչպես ասում են տուն առ տուն, որ մարդիկ արդեն եկել են ընտրության, պատրաստված, իրենք շատ լավ գիտեն ում պիտի ընտրեն, եւ ընդ որում մի տեսակ ներկա բացակայի պես բան է եղել։ Այդ եկել են, ասենք, հանձնաժողովի նախագահին կամ որևէ վստահված անձի ԿՊ-ական, հա, մոտեցել են, ասել են, բարև ես եկել եմ, եւ բոլից հետո նոր մոտեցել են ընտրության։ Այսինքն, ասում է, մենք նկատում էինք, որ հստակ ուղղորդված իրենք արդեն գիտեն, որ պիտի գան եւ ում քվեարկեն եւ բնականաբար ԿՊ-ի մարդիկ են եղել։ Այս երևույթի ականատեսը եղաք, այստեղ մի կարևոր հանգամանք եւս շեշտեմ, որ այսինքն այդ եթե կա շարք խոստում, չգիտեմ, այդ ամեն ինչը եղել է մինչ ընտրության օրը։ Եվ դրա համար այսպես նայում ես, ասում ես ամեն ինչ շատ լավ է եղել, խնդիր չկա, բայց իրականում տակից ամբողջ աշխատանքը իշխանությունը տարել է լծակները վարչական օգտագործելով իր համար։ Ես ասացի, որ այդ ընտրախախտումները սկսվել են ոչ թե այդ օրը, այլ մինչև դա։ Այսինքն նախընտրական, երբ որ կամպանիան սկսեց այդ գործընթացը, արդեն ընտրախախտումների երևույթը կար։ Եվ երևույթը հանգեցնում էր հիմնականն առնում է, որ իրենք որոշակիորեն ուղղորդում էին այն մարդկանց, ովքեր հատկապես պետական հիմնարկներում էին աշխատում, վարչական համայնքային տարածքների աշխատողներ, նրանց հետ փոխկապակցված մարդիկ եւ այլն եւ այլն։ Այս երևույթը նկատել էր, այս երևույթը կա, ինչ մեր կողմից արձանագրվել է եւ վաղը
մենք մամուլի ասուլիս ենք տալու, որի ժամանակ ավելի մանրամասն կներկայացնենք, կնշենք հենց այդ դեպքերը, որոնք հատկապես արձանագրվել են, եւ այդ մատյաններում կան, եւ այդ մատյաններում այդ արձանագրությունը կարելի է գտնել։ Եվ իսկապես, օրինակ ասենք թե մենք տեղեր ունենք, որտեղ պարզ երևում էր, որ այդ մարդիկ ավելի շատ տրամադրված են այս կողմով կամ այն կողմ քվեարկեն։ Ասենք թե մենք մեր դիտորդների հետ երբ որ հանդիպում ենք, ասում ենք ոնց է, դա ասում են ընդհանուր առմամբ իդեպ սա էլ նշեմ, այն երևույթը որ դուք ասում եք մոտիկան, մենք արձանագրել ենք նաև տենց դեպք, որ իսկապես տպավորություն ոնց որ մետիկանում են հանձնաժողովի անդամներից մեկին ասում են ես եկա, իսկապես հենց երևույթ եղել է, որը եւ արձանագրվել է մեր դիտորդների կողմից, որ իսկապես մոտիկանում են ինչ-որ ինչի իրավունքը չունեն հանդան։ Բայց այնուամենայնիվ պարզ երևում էր, որ մարդիկ հիմնականում ովքեր գալիս են մեծամասամբ, գոնե իմ տպավորությամբ, իրենք վճռական են քվեարկել նենց, ոնց որ իրենք են ճիշտ համարում։ Սա շատ կարևոր է, այս տրամադրվածությունը ես նույնպես տեսել եմ, եւ սա շատ կարևորագույն է, որ իրենք հենց այդ տրամադրվածությամբ են եկել։ Սա էլ նշեմ, որ կային նաև մի շարք հետագայում որ բացեցին քվեաթերթիկը, որոնք ճղված են։ Հիմնականում իմ մոտ տպավորություններ, որ մարդիկ ում ստիպել են որոշակի համարին, չասեն որ համարին քվեարկել, հետագայում քվեարկել են, հետագայում ճղել են, որ դա անվավեր ճանաչություն։ Այս երևույթը ուղղակի ուրեմն ԿՊ-ի տեխնացուն է հավանաբար եղել։ Տեսեք, հիմա փարակար խոշորացված համայնքում այդ 4 ուժերի մրցում, որոնցից ԿՊ-ն ստացել է ձայների 31.8%-ը, իսկ միասնություն դաշինքը, որտեղ երկու կուսակցություններ էին միացած, հա, ապրելու երկիրներ, մեկը մյուսը հաղթանակ։ Վալոդիա Գրիգորյանը միասնության դաշինքի հավաքել է 56.4%, եւ դա այն դեպքում, երբ լավ հիշենք, հա, ինչ էր անում ԿՊ-ն վերջի ամբողջ, ասենք 3 տարի հստակ աշխատում էր, որ այս համայնքում իր իսկ ցանկալի տեխնացուն հաղթանակ տանի։ Եվ այստեղ, եթե մենք մի փոքրից քաղաքական, այսպես հա, գնահատական փորձենք տալ, հասկանում եմ, դիտորդական կարգավիճակում եք, շատ չեք ուզենա ծավալվել քաղաքական գնահատականի առումով, բայց մենք ակնհայտ տեսանք, որ այս ընտրությամբ հնարավոր եղավ հաղթանակ տանել։ Կարող ենք այս հստակ այս արձանագրումն անել հետևյալ տեսանկյունից, ընտրությունները տալիս են հնարավորություն իշխանություն փոխելու։ Շատ կարևոր հարց եք տալի, շնորհակալություն հարց եմ։ Ես ուզում եմ այդ հարցին պատասխանել նաև ասես դիմելով մեր ընտրողներին, ես մի քանի անգամ ասել եմ։ Շատ կարևոր է մարդիկ հավատան, որ իրենց քվեն արժեք ունի։ Եվ իրենք ոչ միայն այդ քվեի տերն են, այլ նաև պատասխանատու են եւ գալով ընտրություններին մասնակցելով եւ իրենց քվեն տալով, իրենք նաև տեր են կանգնում այդ իրենց իրավունքներին եւ նաև վերցնում են իրենց վրա պատասխանատվությունը։ Հիմա այս ընտրությունները ցույց տվեցին, որ իսկապես այն մտահոգությունը կամ այն ասենց ասեմ հորետեսությունը, որ կար, որ ընտրությունները ոչինչ չի փոխում, սա կեղծ եւ սխալ մոտեցում է։ Իրական մոտեցումը հետեւել է, եթե դու տեր ես քո քվեին, եթե սիրում ես քո հայրենիք եւ տեր ես քո հայրենիքին, ասենց ասեմ, իսկապես դու պարտավոր ես գնալ ընտրությունների եւ մասնակցել եւ իսկապես ընտրություններով հնարավոր է շատ բան փոխել Հայաստանում։ Այսինքն դուք բացառում եք, որ վարչական ռեսուրսները ավելի առաջնային դեր են ունենում մեր երկրում, քան քվեի համար մարտնչող մեր, ասենք, ձայնի համար պայքարող ընտրողի կեցվածքը։ Նայեք, վարչական ռեսուրսները ահավոր այս անգամ էլ փարակարը բացառիկ երևի դեպքերից է։ Համաձայն եմ, հիշեք, այս խնդիրն է կա։ Տեղային ընտրությունները, հատկապես համայնքային, ինքը նաև ասենց ասեմ, թիմերի կամ ընտանիքների երբեմն պայքար է գնում։ Գյումրիում ավելի քաղաքական պայքար էր։ Ու չնայած Գյումրիում ահռելի իշխանական ռեսուրսեր դրած, դուք տեսաք, որ այնուամենայնիվ ընդդիմությանը ոչ մի ուժի, բայց մի քանի ուժի արդյունքում հաջողվեց էլի 50%-ից ավելի ձայն հավաքել։ Նշանակում, որ այս իշխանությունը ահավոր ատելի է, վստահությունը կորցրել է, կարող ենք ասել, որ իսկապես մեր ժողովուրդը բոլորովին այլևս վերաբերմունք ունի բացական տեսանկյունից։ Ես ուզում եմ փոքր այլ կերպ արձանագրել։ Սա նշանակում է նաև մի բան էլ նշենք, Գյումրիում 2 անգամ ավելի շատ մարդեր մասնակցել, քան թե նախորդ ընտրություններին։ Սա նշանակում է, որ մարդիկ սկսել են հավատալ իրենց քվեին եւ սկսել են հավատալ, որ իրենց ձայներով կարելի է իրավիճակ փոխել եւ եկել էին ընտրատեղամասեր, ինչը տեղական ընտրությունների համար բացառիկ է, որպես կան տեղական ընտրությունները շատ պասիվ են։ Հիշենք նախանցյալ տարի Երևանի ընտրություններին մասնակցել էր երևանցի ընտրելու իրավունք ունեցողների 28%-ը։
Գյումրիում դրա կրկնակի ավելի մոտապես 45 թե քանի տոկոս են մասնակցում։ Այսինքն սա նշանակում է, որ սեփական ուժերի նկատմամբ հավատ է վերադարձել եւ մարդիկ սկսել են հավատալ, որ իրենք կարող են իրավիճակ փոխել երկրում եւ իրենց ձայնով կարող են նաեւ իշխանություն փոխել։ Սա շատ կարևոր արձանագրում է։ Դա շատ լավ է, եթե միայն դա է, բայց կարծես թե կա երևույթի մեկ այլ կողմը եւս, տեսեք իշխանությունը կարող է դրանից շատ լավ օգտվել եւ փորձեց, չէ, Նիկոլ Փաշինյանը իր գրառմամբ շտապեց արագ գրել, շնորհավորում եմ բոլորին եւ այլն, եւ իդեպ իրավունք թերթը, եթե չեմ սխալվում, մամուլը գրում է այն մասին, որ հրահանգ է եղել, որ քանի որ մենք պարտվել ենք Գյումրիում, տպավորություն ստեղծեք, որ այ մենք ժողովրդավարական երկիր ենք, թող աշխարհն իմանա, տեսեք, թե ոնց է թույլ տալիս իշխանությունը, որ ընդդիմությունը հանգիստ պայքարի եւ հարկ եղած դեպքում նաեւ հաղթի։ Եվ հիմա եթե այդ տրամադրությամբ եւ տպավորությամբ մենք գնում ենք 2026-ին, որտեղ ավելի կատաղի պայքար է լինելու եւ որտեղ ավելի սարսափելի ռեսուրսներ են օգտագործվելու, կարող ենք մենք հանկարծ խափված դուրս գալ։ Ընդդիմադիր հատվածը նկատի ունեմ։ Նայեք, ես միշտ այն գաղափարի կողմում եմ, որ մարդիկ պետք է իրենց իրավունքների համար պայքարեն։ Հանձնվել ամենավատ ու ամենավախկոտ տիրույթում է գտնվում, չգնանք չմտնենք պայքարի, որտեղ կպարտենք, չէ։ Պայքարողը վերջ-վերջը հաղթելու է։ Եվ այս փորձը ցույց է տալիս, որ եթե մենք կարողանում ենք ընտրել, նայեք, եթե մենք կարողանում ենք վերահսկել ընտրական գործընթացը, ոչ թե գնալ հետագայում բողոքարկել, այլ վերահսկել հենց ի սկզբանե, երբ որ ու տեսնել են վարչական ռեսուրսը, որ օգտագործում են, փորձել տեղում այդ ռեսուրսի դեմ պայքարել, փորձել տեղում ընտրական գործընթացը վերահսկել արդեն ընտրատեղամասերում։ Եվ մենք ես համոզված եմ կունենանք շատ լավ արդյունք։ Այսինքն պետք է հավատալ դրան։ Պետք է հասկանալ է, որ այսօրվա իշխանությունը փորձում է կեղծ ժողովրդավարություն խաղալ, բայց մենք նաև հասկանում ենք, որ այսօրվա իշխանություններին ցավոք սրտի չեն կարող ժողովրդավար համարենք ոչ մի կերպ, որովհետև այսօր ամբողջ ընդդիմության բոլոր ղեկավարների դեմ հարուցված են քրեական գործեր, շատերը եղել են բանտերում, շատերի դեմ մի քանի քրեական գործ, իսկ այս քրեական հետապնդումները բոլորի նկատմամբ են գնում։ Ամենահամեստ ձևով, ասենք թե քիչ թե շատ այսօր իշխանություններին քննադատողներն հեռացնում են իրենց աշխատանքից եւ դա մասսայական զանգվածային բնույթ է կրում, ասենք թե նույն հայակվե մեր վարչության անդամների մեծ մաս ովքեր պետական դասախոսական աշխատանքի են եղել, բոլորին հեռացրել են այդ համակարգից։ Այսինքն ժողովրդավարության համար ոչ թե պետք է հույսներ դրենք այս իշխանության, այլ պետք է հույսներ դրենք միմիայն մեր վրա։ Ժողովրդավարական պետություն։ Իսկ օրինակ համար մենք հավատում ենք, ես ինքս հավատում եմ, որ ժողովրդավարության մենք կարող ենք սրանց հեռացնել իշխանությունից եւ բերել այն մարդիկ, որոնք ժողովուրդը ուզում է։ Բայց պարոն Մամելյան, հիմա եկեք մի փոքր ավելի խոսենք, եկեք նաև վերլուծենք հնարավորինս որքան թույլ է տալիս ձեր դիտորդական կարգավիճակը, այս պահին Գյումրիում էլ ինչ կատարվեց, հա, այդ վարչական ռեսուրսի օգտագործումը։ Ջավախքից սկսած ասում են մարդիկ են բերել։ Ընդ որում ասում են բնակարան ա եղել, որտեղ մեկ մարդ է ապրել, բայց հանկարծ նախընտրական ընթացքից եւ ընտրությունների օրը դարձել են այդ մարդիկ 12 հոգի եւ ավել։ Կամ այս ահաբոր վատ վերաբերմունքը նույնիսկ այդ մեղմ ձևակերպում է, հա, այն 80 եւ ավելի տարիքի, 70 եւ ավելի տարիքի ընդդիմադիր տատիկների նկատմամբ։ Եւ առհասարակ դուք ասում եք քաղաքական գործիչների, բայց ծեր մարդիկ են, որոնք եւս իրավունք ունեն իրենց դիրքորոշումը ունենալու, ասենք իրավունք ունեն չսիրելու ԿՊ-ին եւ բարձրաձայնելու այդ մասին։ Դա էլ իրենց տեսակետն է, բայց այդ մարդը այս պահին այդ կինը քիչ առաջ, այո, փաստաբան Ռուբեն Մելիքյանն էր այդպես տեսակապով մտել էր եւ մենք էլ տեղադրեցինք նաեւ մեր կայքում, ահազանգ է հնչեցնում, մարդը արցունքներն աչքերին ասում է, ինչ են ուզում այս մարդիկ ինձնից, ինչ հոգեբանական ճնշման առաջ են կանգնացրել այդ մեծ տիկնոջը, այսինքն սա խայտառակ մի երևույթ է, հետեւաբար չխոսել վարչական ռեսուրսի հստակ օգտագործման մասին, այլ բան է, որ անգամ վարչական ռեսուրսը օգտագործելով սրանք տանուլ են տալիս հիմա։ Ես հենց դրա մասին եմ ուզում խոսել, որ վարչական ռեսուրսի օգտագործումը միշտ պատրաստ պետք է լինենք, որ անելու են։ Միշտ իրանք օգտագործելու են, չարաշահելու են, ամեն ինչ անելու են, բայց շատ կարևոր է, որպեսզի ընդդիմություններ պատրաստ լինի նմանատիպ պայքարի։ Եվ ստեղ մի քանի խնդիր կա, եւ այս գործընթացների վերահսկել։ Նայեք, մինչեւ ընտրապայքարը, ասենք թե չգիտեմ, երբ կլինի հաջորդ ընտրությունը, եթե լինի օրինակ մյուս տարի ժամանակին 26-ի հունիսին, ապա պետք է նախապատրաստվել այսօրվանից։ Առաջին նախապատրաստությունը, որ պետք է անել, դա աշխատանքն է մարդկանց հետ, աշխատանքն է բնակչության հետ։ Օրինակ համար մենք այս դիտորդական դասընթացները, որ սկսել ենք դեռ աշնանը։
Առաջին փորձը արեցինք 2023-ին Երևանի քաղաքի դիտորդական առաքելություն արինք, ապա անցյալ տարվա հոկտեմբերից սկսած մենք սկսել ենք այս դիտորդական դասընթացները եւ որոշել ենք այն տարածել ամբողջ Հայաստանում մենք, ունենալ արդյունքում 2-ից 3000 դիտորդ, որովհետեւ իսկապես այս գործընթացները կարելի լինի վերահսկել։ Եթե բարձի թողի վիճակ լինի, հավատա ինձ, Արմինե ջան, մենք կոպիտ խախտումներն ենք տեսնել, որովհետև նույնիսկ դիտորդը իր ամբողջ պատրաստվածությամբ ամեն ինչով չի կարող ամեն ինչ արձանագրել եւ ամեն ինչ տեսնել։ Պարզ է, չէ՞, որ օրինակի համար մենք այդ լուսանկարման պահով տենում էին, բայց ապացուցել չեն կարող։ Այդ մարդը մտավ ոնց որ լուսանկարեց դուրս եկա։ Չանց դեպք եղել է, դեպ սա էլ նշեմ, որ մեր դիտորդներից մեկը ձայնը լսել է լուսանկարման, որ ու պահանջել է, որպեսզի դա ու էլի ուշադրություն դարձել, որ տեսեք լուսանկարեց հենց նոր իր քվեաթերթի եւ պահանջել են, որպեսզի դա չեղյալ հայտարարվի եւ դա արտասու ստացվի։ Այսինքն բայց եթե դիտորդը չգնար եւ ուշադրություն չդարձել այդ երևույթի վրա, դա կլներ։ Ու քանի որ այդ մարդը հետագայում դուրս է եկել եւ մյուսներին ասել որ դե ուշադիր են նայում են չի լինի նկարել, սա բերեսան որ հետագայում դա չկրկնվեց։ Այսինքն ասածս ինչ է, եթե մենք լավ կազմակերպված խմբեր ունենք, մարդիկ ունեն այդ ինքնագիտակցությունը, որովհետեւ նայեք, այն մարդիկ ովքեր մեր մոտ անցնում են դիտորդական պատրաստվածությունը, բոլորը չէ որ մեր մոտ հետագայում գալիս են մեր դիտորդական գործընթացը, սակայն իրենք արդեն պատրաստ են, գիտեն իրենց իրավունքները, գիտեն ինչպես այն պաշտպանեն, գիտեն, եթե տեղում գնացել են իրենց ձայնը տան, բայց տեղում տենում են ինչ-որ խախտում, իրենք դրա մասին կարող են բարձրաձայնել, այսինքն միայն դիտորդը չէ, սովորական ընտրողները։ Դիտորդական այդ գործունեությունը շատ կարևոր է։ Հետևաբար, ասածս թվով է շատ, ինչքան շատ լինեն հիմա սպասվող կներեք 2026-ին, հա, 2026-ի համապետական ընտրությունների ժամանակ որքան շատ լինեն անաչառ դիտորդները, այս նաև դա էլ պետք է էլի շեշտենք, անաչառ դիտորդական կառույցները, կազմակերպությունները, այնքան իշա տվյալ ընտրության իշա ժողովրդի, որովհետև մենք իրական պատկերը կունենանք եւ կկանխվի այդ, որ ասում ենք, բեսպրեդելը, կկանխվի այդ վարչական լծակների օգտագործումը, ինչի ականատեսը ահավոր տարբերակով, այո, մենք տեսանք Գյումրիում եւ շարունակում ենք, չգիտեմ, ինչ վիճակ է, եթե ունեք այդ առումով, ես կուզեմ փոքր-ինչ նաեւ ձեր գնահատականը հնչեցնեք Գյումրիի հետ կապված, ուշով այսպես շունչներս պահած, սպասում ենք, թե Մարտուն Գրիգորյանը ինչ հայտարարությամբ հանդես կգա, քանի որ նրա հստակ դիրքորոշումից է կախված, թե իսկապես, ինչպես ինքն էր հայտարարում, հա, չի լինելու Գյումրիում ՔՊ-ական քաղաքապետ, դա իրականություն դառնա։ Ինչ տեղեկատվություն ունեք։ Նայեք, ես ունեմ այն տեղեկատվություն, ինչ որ մենք բոլորս ունենք մամուլից, այսինքն ավել բան չգիտեմ, չեմ կարող այս առումով ասել։ Ես համոզված եմ, որ վաղ թե ուշ ինչ որ բանակցությունների արդյունքում կգան ինչ որ հայտարարի եւ Ընդդիմությունը ինքն իր մեջ։ Հա, ընդդիմությունը ինքն իր մեջ ես դառնում համոզված եմ։ Ինչով եք համոզված, ասենք Նիկոլ Փաշինյանը տարբեր լծակներ օգտագործեց, ասենք Մարտուն Գրիգորյանը եւ բարեկամներիներ, չէ՞, հիշում եք այդ օրերին կալա։ Չէ, նայեք, այս երևույթը միշտ է լինելու է։ Ես համոզված եմ, քանի Հայաստանում այս իշխանությունները մենք եւ ձերբակալություններ կտեսնենք եւ համայնքապետերի, որտեղ տասնյակ դες դեպքեր ենք տեսել։ Այսինքն թե տասնյակ համայնքապետեր, որ դենդիմությունը ախտել է Վարդենիսում սկսած, հիշենք Վանաձորում, Ալավերդիում եւ այլն, կամ ձերբակալվել են այդ մարդիկ, կամ ինչ որ ընդդիմության ինչ որ անդամների ստիպել են, որ անցնեն իրենց կողմը եւ հավասարակշռությունը փոխել, այսինքն այս երևույթը միշտ լինելու է, քանի այս մարդիկ են իշխանության։ Այլ բան է, որ պետք է ընդդիմությունները այնքան պատրաստված եւ ուժեղ լինի, որպեսզի այս ճնշումներին դիմանա։ Ցավոք սրտի մենք այսօր ապրում ենք մի ժամանակաշրջանում, եւ ապրում ենք մի իրավական համակարգում, եւ որ ամբողջ իշխանությունը բոլոր, թե առաջին, թե երկրորդ իշխանական բոլոր ճյուղերը պատկանում են մի անձի եւ նրա քաղաքական կլանի եւ նրանք ոնց ուզում տենցել այդ ճնշումները իրականացնեն։ Այսինքն սա մի երևույթ է, որը անընդհատ լինելու է։ Այսինքն մենք պետք է սովորենք այս պայմաններում աշխատել։ Ոչ թե այս պայմանների, այսինքն մեր քաղաքականությունը, մեր ռազմավարությունը պետք է հարմարվի սրան։ Այդ դեպքում մենք կարողանանք նաև դրա դեմ էֆեկտիվ պայքար ինչ որ ձևաչափեր գտնել։ Այսինքն միշտ պետք է պատրաստ լինեն, որ կարող են եւ ձերբակալեն, եւ քո անդամներին փորձեն գայթակղեն, խաբեն, վախեցնեն, որպեսզի կոմբեր։ Այսինքն այս երևույթը միշտ լինելու է, ցավոք սրտի։ Եվ ի պատիվ իրեն Մարտուն Գրիգորյանը իր վերջին ասուլիսում, որը ընտրություններից առաջ էր, հա, այդ գործընթացը դեռ ընթանում էր եւ հələ պատկերը չգիտեինք ինչվից է, ինքը ասեց, որ ինչ էլ անեն, թող անեն,
խնդիր չկա, ես միջև վերջ գնալու եմ։ Հիմա մնում է տեսնենք, որ ինչպես ինքը հայտարարեց, իրապես հայտարարությունը դառնա գործ, որովհետև հայտնի խոսքով ասած, այս պահին այո, գնդակը ընդդիմության դաշտում է։ Տեսնենք, թե ինչ ընթացք կլինի, ձեր կանխատեսումը դա աստված իրականանա, այսինքն բանակցեն, գան ընդհանուր հայտարարի, որովհետև եւ գիտակցեն, որ անձնական հարաբերությունների դաշտ չպիտի մղել այն ինչ այսօր կատարվում է, որովհետև հայի ճակատագրի, Հայաստանի ճակատագրի մեր պետության ընթացքի համար շատ կարևոր ընտրություններ են Գյումրիի ընտրությունները։ Իդեպ ասեմ, գյումրեցիներից մի քանիսը ինձ ասում էին, մենք հիմի որ Փաշինյանին ձեն տանք, իրենց բարբարով ասած ձեն տանք, ասում է Գյումրին կմեռնի։ Եվ ես գրել էի նաև, որ Գյումրին կմեռնի եւ Հայաստանը կմեռնի, որովհետեւ իրենք ամենաշատն են սահմանից են կողմ տեսնում թշնամական պետության հնարավոր վտանգները, զգում են եւ այդ ահից նաև այդ որ դուք ասում եք քաղաքականի վերածվեցի, չէ, այո, Գյումրիում թիմ ընտրությունները վերածվեցին, այսպես քաղաքական շեշտադրումներ ստացան, ակտիվություն ստացավ, կարծում եմ հենց նաև պարոն Մամելյան, հենց այդ ներքին վախից ու անհանգստությունից ԿՊԸ իշխանության Գյումրին կմեռնի։ Ես նաև ասեմ, որ ընդդիմության միացումը կամ միասնությունը Գյումրիում կարևոր է նրանով նաև, որտեղ դա հավատ կներշեցի մարդկանց մոտ, որ իսկապես կարելի է իրավիճակ փոխել երկրում։ Սա նաև դրա համար է պետք է, այսինքն մարդիկ պետք է վերանան իրենց անձնական ցանկություններից, նեղացվածությունից կամ մեկ այլ բաներից եւ գնան այդ մարդկանց վստահություն, որ իրենք ստացել են, գնան այդ վստահության հետևից եւ միավորվեն։ Այսինքն սա ինձ համար շատ կարևոր է, որտեղ նորից եմ ասում, սա կբերի նա, որ հենց ընդդիմադիր տրամադրված շատ մարդիկ կգան ընտրությունների։ Սա էլ եմ ուզում հատուկ շեշտեմ, որ ընտրությունների արդյունքները կախված են նրանից, թե ինչքան մարդ կմասնակցի ընտրություններին։ Ինչքան շատ, այնքան ավելի արդար է եւ կեղծիքները ավելի քիչ են։ Այո, համաձայն եմ։ Նույնիսկ չէ որ վերանում են, սա էլ հատուկ շեշտենք։ Իհարկե, այս կեղծելու ռեսուրսը միշտ էլ ունի իշխանությունը, կեղծել ասել նկատի չունեն հենց ընտրությունները, այլ կեղծել նկատի ունեն տարբեր ձևաչափի, խոսացինք այնտեղ ինչ որ մարդկանց են բերում, ռեսուրսներ են իշխանական օգտագործում, բայց շատ կարևոր է, որպեսզի մարդիկ հավատան, որ եթե իրան գալիս են իրենց ձայնը տալիս, ապա այդ ձայնը տեղ է հասնում։ Օրինակ ԿՊ-ն ասում էին, որ հաշվարկ է արել աղանդավորներից սկսած, թե քանի մարդ կարող է իրենց իսկ աղանդավորները, այո, մենք 2018-ից ենք տեսել, կանգնած են այս իշխանության թիկունքին, այնտեղ փոքրամասնություններ սեռական, որոշ բաներ կան, որոնց վրա իրենք դրել են, իրենց հաշվարկը դրել են եւ իդեպ ասեմ, այսպիսի մի հաշվարկ էին նաեւ ներկայացրել դիտորդներից մեկն էր նշել կամ էլ լրատվամիջոցներից մեկն էր, որ եթե հանենք այդ բոլոր վարչական ռեսուրսները ու նման, հա, օժանդակությունը, տակը մնում է մի 7% ձայն, հազիվ կունենար Գյումրիում ԿՊ-ն, այսպես ասած։ Եվ անցնենք առաջ, եւ ես կուզեմ, որ ձեր գնահատականը եւս հնչեցնեք հաճախակի դարձած այս падգամավորներ ԿՊ-ական, իրենց վարքագիծը խորհրդարանում ենք տեսնում ենք իրենց ոնց են պահում լրագրողների հետ հարաբերություններում, ասենք վիրավորական արտահայտություններ Անդրանիկ Քոչարյան, Արլեն Սիմոնյան, որ մեկին ասես բոլորը իրենց կամահրական վերաբերմունքով չորրորդ իշխանության նկատմամբ այդ ցինիզմը եւ մենք տեսանք նաեւ ԿՊ-ի մեկ այլ այսպես դեմքը ընտրություններից հետո հարբած հայտնի Նավակ Ճոճով, այդպիսի մի բան ունի Վիլեն Գաբրիելյան անունով падգամավորը, ոչ միայն հարբած էր, այլ անտակտ էր եւ հայոյախոս եւ ստիպած էին լինում լրագրողները նրա հայոյանքները նորից լսել տալ, որտեղ ինքը ասում էր այդպիսի բան չեմ արել, հա, դե սուտը սուտ է, այս ԿՊ-ի մոտ ինչ ասես։ Հիմա այս վարքին, սրանց այս պահվածքի մասին ինչ կասեք։ Նայեք, ես ուզում երկու հանգամանքի վրա ձեր ուշադրություն դարձնեմ։ Չկենտրոնանալու էլի ինչ որ անհատների, որտեղ դա այնքան մանր հարց է։ Նախ ժողովրդավարության մասին լրագրողների հարցը շատ կարևոր է։ Եվ լրագրողների աշխատանքի ազատությունը գերկարևոր է։ Ես ուզում եմ հիշեցնեմ, բառացիորեն մի քանի օր առաջ որ լրագրողները փորձել էին բողոք անեն հենց բանում, հրավիրել էին ոստիկան չէ ԱԱԾ հատուկ ուժերի, որոնք հիմա մշտապես ապրում են պարլամենտի խորհրդարանի շենքում, եւ որ ինչի երբեք չեղավ, եւ նրանց դուրս անեցին։ Հիշենք, որ նույն բանը տեղի ունեցի մի քանի օր, երբ որ նախկին այսպես կոչված նախկինների օրը, եւ նույն լրագրողները բողոքի ակցիա են կատարել հենց խորհրդարանում, եւ ոչ ոք նրանց դուրս չեր հանել, առավելևս ոստիկանական ուժեր կամ հատուկ ջոկատներ չեր հրավիրել։ Այսինքն սա շատ լավ կերպով ցույց է տալի այս մարդկանց վախերը, մեկ,
Սա շատ լավ կերպով ցույց է տալի, որ այս մարդիկ ժողովրդավարությունից կիլոմետրերով հեռու են։ Երրորդը ցույց է տալիս, որ նրանք ատելով ատում են խոսքի ազատությունը, եւ դա համար իրենց համար լրագրողները դառնում են ամենաատելին։ Հետեւաբար սա նաեւ ցույց է տալիս, որ ցանկացած խոսակցություն, որ Հայաստանը իբր թե ժողովրդավարություն կա, ինքը իր ձևի մեջ կեղծիկ է։ Հայաստանը հստակ կերպով ձևավորված ավտորիտարիզմ է, ավտոկրատիա է, որը շատ վտանգավոր է մերպես երկրի համար։ Այսինքն սա քո ապագան փագելու ճանապարհ է, այսինքն այս մարդիկ փագել են մեր ապագան, խեղդում են այս երկիրը, որտեղ խոսքի ազատությունը, լրագրողի աշխատանքի ազատությունը, ազատ կարծիք արտահայտելու իրավունքը դա արմատական իրավունքներ են, եւ պետության զարգացման հիմքն է, որտեղ ցանկացած քննադատություն ինքը իր ձևի մեջ նաեւ ասենց մրցակցային տարեր է պարունակում, եւ այդ մրցակցությունը կարեւոր է զարգացման համար։ Հիմա այս մարդիկ փագել են մրցակցությունը ու մենք դա առաջին անգամ չի անդադ հիշեք սրբազան շարժման ժամանակ լրագրողների նկատմամբ ինչ ճնշում կար սրբազան շարժման ժամանակ տարբեր գործարարներ ովքեր աջակցում էին սրբազան նրանց նկատմամբ ինչ վայրագ ճնշումներ կան հարկայիններից ձերբակալություններ նրանց բիզնեսները կանգնեցնել եւ այլն եւ այլն եւ այլն այսինքն սա եւս մեկ անգամ փաստում է որ Հայաստանում հստակ կերպով արդեն ձևավորվել է ավտորիտար ռեժիմ եւ այդ ռեժիմի դեմ պետք է իսկապես բավականին կազմակերպված ձևով պայքարել։ Արդարադատության նկատմամբ էլ հիշենք դատավորների նկատմամբ ճնշումները հասավ նրան, որ այսօր ուղղակի գործ ունենք գրպանային արդարադատության հետ եւ մեր իսկապես երկիրը լցված է քաղբանտարկյալներով եւ ինչեւ ուր պիտի էս շարունակվի, այսինքն այս մարդը որքան շատ սխալներ է անում հակահայկական քաղաքականությամբ վտանգում է Հայաստանը, այնքան ներսում ավելի է ուժեղացնելու իր ճնշումը մնալու համար ղեկին, որովհետեւ դա ստացվում է Նիկոլ Փաշինյանի միակ գործիքն է, միակ զենքն է ճնշումներ բանեցնել, քաղաքական ճնշումներ իշխանությունը երկարացնելու համար։ Եթե կարող եք ամփոփել, եթե կա ասելիք եւ ավարտենք մեր եթերաժամանակն արդեն սպառվում է։ Նայեք, ես կարճ իրեւ ասեմ, այս պայմանը որ մենք խոսում ենք ձեր հետ, հիմա գնում է վերահաշվարկ մի քանի ընտրատեղամասերում, թե Փարաքարում եւ թե Գյումրիում մեր դիտորդները գտնում են այդ վերահաշվարկի տեղերը եւ նրանք վերահսկում են համոզված եմ որ խախտումների փորձ լինելու է մենք արդեն տենց հազանգ ունենք որ փորձ են արի մի քանի ճղված քվեաթերթիկներ հաշվարկեն մեր դիտորդները թույլ չեն տվել որ դա անեն դրանք բոլորն էլ համեթե առաջին համարի քվեաթերթիկներ են այսինքն ԿՊ-ի օգտին որոնք նաև պատրված են բայց իրանք ուզում են դա որպես ճանաչեն դե հիմա 1-2 ձայներ բայց միևնույն է սա էականորեն բան չի փոխվի եւ ես համոզված եմ որ մարդիկ մեր դիտորդների օգնությամբ եւ հանձնաժողովի ընդդիմության ներկայացուցիչների օգնությամբ կպահպանեն այդ ձայները ոնց կա ես նորից մեկ անգամ եւս ուզում եմ շնորհավորել այն մարդկանց ովքեր իսկապես գնացել են եւ իրենց իրավունքը կատարել որովհետեւ սա արդեն այս պահին հիշում եք չէ մենք անդադ հերոսի փնտրտունքի մեջ է ովքեր են իմ կարծիքով այն մարդը որ գնում է եւ իր ձայնի համար պայքարում է նա իսկական հերոս իմ կարծիքով նա հատկապես այս որովհետեւ այս մարդիկ նաեւ պայքարում են իրենց հայրենիքի եւ նրա ապագայի համար այո շնորհակալ եմ բանվելյան հետաքրքիր զրույցի համար վերհիշեցնեմ ուղիղ կապով Հայք News-ը եթերում էր հյուրս այսօր Հայաքվե վարչության անդամ եւ պատմական գիտությունների թեկնածու Արմեն Մամբելյանն էր լավ եղեք կհանդիպենք